Ողջունում եմ բոլորին, նախ շնորհակալություն այսօրվա մամուլի ասուլիսի համար։ Մեր նպատակն է այսօր ներկայացնել մարտի 29-ից մեծ անարավակից հետո, երբ տեղադրվել է շտաբ վրանը, ներկայացնել ենք այն անելիքները, որը իրականացրել է Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհուրդը եւ այն քայլերը, որը պետք է հետագայում արդեն նաեւ իրականացնենք։ Մենք գիտակցում ենք, որ այս հարցը բոլորին է հուզում եւ բաց եւ թափանցիկ մեր գործընկերները ներկայացնելու են կատարվածը։ Ինչպես գիտեք, արդեն 3 անգամ հանդիպում է տեղի ունեցել կառավարության ներկայացուցիչի փոխվարչապետ Տիգրան Խաչատուրյանի հետ եւ այն ամենը, ինչ մենք խորհուրդը պլանավորել է հետագայում իրականացնել, մեր գործընկերները դա ներկայացնելու են, խնդրելու են, որպեսզի լրագրողները այն հարցերը տան, որը այս ամենի շուրջ է, ոչ թե գնան այլ տեղեր։ Հիմա լսում ենք ձեզ, ձեր հարցերը եւ մեր գործընկերները կպատասխանեն ձեր հարցերին։